Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Մեր սաղ աշխատանքը ըստ պետության հետ է։ Այս մի քանի օր կներեք, այս մի քանի օրվա ձեր ակցիաների ընթացքում կառավարության կողմից գործուն քայլեր նկատել եք, որևիցե արձագանք։ Ես ճիշտն ասած կառավարությունից միշտ էլ մտածում եմ, որ պետք է ինչ-որ մի հատ դրական բան լինի։ Հələ տեսնենք, էլի չենք իմանում։ Ինչ-որ մեկը պետք է դուրս գա, տրանսպորտից հասկացող է պետք։ Երեխեք ջան, այնպես չի որ այս գործ ասենք մենք չպետք է գանք կանգնենք ստեղ։ Մենք ինչ իրավունք ունենք գանք կանգնենք ստեղ։ Մեզ պետք էլ չի որ մենք գանք կանգնենք ստեղ։ Մենք պետք է գնանք ռեսի։ Ոչ թե մնանք տանը։ Մենք տունը պետք է մնանք շատ-շատ 3-ից 4, 5 օր, հա, ու գնանք ռեսի։ Մենք ինչ գործ ունենք մնանք ստեղ, մի հատ էլ գանք ակցիա անենք կամ ասենք խնդրենք, ասենք եկեք մեր հարցով զբաղվեք։ Կոնկրետ մեկը պետք է Պապոյանը կլինի, Պողոսյանը կլինի, ով ուզում ա լինի։ Մեզ պետք էլ չի ասենք վարչապետն ով է։ Գործին մարդուն եթե դնում են գործի, ուրեմն պետք է այդ մարդը իր գործը անի, այնց ոնց որ ճիշտն է։ Այսինքն գործից պետք է հասկանաս։ Ոնց որ ինձ ասես Գարիկ ջան, արի գնա լրագրող աշխատի, կարամ, չեմ կարա, բա կամ անալգինի անունը գիտեմ, կամ գնամ բան, այդ ինչ են ասում։ Դեղագետ։ Հա։ Մոտեցել էր, ասաց, որ բարձր մակարդակով զբաղվում են այդ հարցով։ Դե որ բարձր մակարդակով զբաղվում են, շատ էլ լավ են անում, մենք էլ ընդունում ենք իրանց ասածը, բայց չենք տենում։ Իսկ նամակի Հիմա ես մտածում եմ, եթե Պապոյանը կասի ինձ, Գարիկ ջան, դու արխային գնա, քեզ ոչ մեկ դեպորտ չի անի, քո երեխեն սոված չի մնա, աղբեր ջան, դու շոֆեր տղա ես, ուրիշ ոչ մի բան չես կարող անես։ Ես մենակ շոֆերություն եմ կարող անեմ։ Ժամանակին շատ բաներ եմ արել, բայց այսօր մենակ շոֆերություն եմ կարող անեմ։ Եթե իմ երեխեն հաց չուտի, ո՞նց կլինի, տենց կլինի, չի լինի։ Նամակի բովանդակության մասին ինչ նամակ եք հղում Մհեր Գրիգորյանին։ Դուք տեղյակ եք։ Չէ, ճիշտն ասած չգիտեմ, նամակի մասին խաբար չեմ, չգիտեմ։ Իսկ եթե այնուամենայնիվ Չեմ էլ պատկերացնում, երեխեք ջան, գործին, այս գործին, խելքը գլխին մարդ ա պետք։ Խելքը գլխին։ Այսինքն մեր մեջից ինչ որ մեկն ու մեկը, թեկուզ տրանսպորտիկ, ինքը պետք է լինի տրանսպորտիկ։ Պետք է այս վարորդների գործով զբաղվող մարդը լինի տրանսպորտնիկ, որ այդ մարդը կարողանա այս գործին ինչ որ լուծում դնի։ Մեզ էլ ա ղեկավար պետք, այդ ղեկավարի հետ ինչ որ մեկն էլ ա պետք, որ կանգնեն այս գործին, հարցին լուծում դնեն։ Էսի պետության հարց է, էսի մեր թաղի ջրի հարցը չի, որ գնանք թաղի ժողովրդով հավաքվենք, տրուբա առնենք, ջրի հարց լուծենք։ Էսի պետության հարց է, էսի եթե պետության համար մենք չաշխատենք, չգնանք ցորենը չբերենք, մյուսը, մյուսը, մյուսը չբերենք, մեր պետությունը սոված կմնա։ Եթե մտածում են ինչ-որ, մտածում են մարդիկ, մտածում են, որ պիտի վրացին բերի, ռուսը բերի, ինչի համար ռուսը բերի կամ վրացին բերի։ Թող մեր հայը աշխատի, որ ձեր ասածի պես ասում եք մարդիկ վարկով են մեքենաները վերցրել, կարողանան այդ վարկերը տան։ Կառավարության անդամների շարքերում տեսնում եք ձեր ասած խելքը գլխին մարդկանց։ Խի չէ որ։ Օրինակ։ Մենք մեր Հայաստանում, մեր հայերի մեջ մենք սաղս է գիտակ ենք։ Ում միջոցով եք տեսնում խնդրի լուծումը։ Այնց մարդ, որը որ կարող է այս տրանսպորտի հարցով զբաղվի ու կամ ու կանի ճիշտ։ Ոչ թե կասի ու կմնա տենց օդի մեջ։ Պատրաստվում ենք, ինչ պետք է պատրաստվենք։ Ձեր գործընկերներից մեկը նշեց, որ ճանապարհ կփակեք, գործադուլ կանեք։ Երեխեք ջան, ուրեմն գործադուլ անենք, ճանապարհ փակենք, մեզ էդի ոչ պատիվ ա բերում, ոչ էլ էդի մեր խելքի բանն է։ Մենք պետք է մեր հարցին պետք է մի հատ լավ նորմալ մարդ դուրս գա, ասի ժողովուրդ ջան, սաղդ էլ հանգիստ հելեք գնացեք, ձեր արած գործն էս գործն ա, մենք այսօր բացի շոֆերությունից ամեն ինչ անում ենք։ Բոլոր թղթաբանությունները մեր վրա է։ Մենք այսօր սա մեր թղթաբանությունները մենք ենք անում։ Մենք բացի շոֆերությունից ամեն ինչ անում ենք։ Ու ես ուզում եմ միշտ մտածեմ, էլի, ասենք այդ 90 օրը կամ այդ 170 օրը, ով ա մտածել, ասենք ինչ 170 օրվա մասին ա խոսքը։ Ռուսաստանի կառավարությունը։ Երեխեք ջան, մենք գնում ենք այնտեղ, ժամանակ ա եղել, որ այս 40 օր, 45 օր կանգնել եմ Վլադիկավկազում, հերթ եմ սպասել, հիմա դեմն էլ ձմեռ ա։ Բռնենք թե ճանապարհը փակվեց ու ես մնացի Մոսկվայում, օրինակի համար, Ռուսաստանը մնացել եմ Վլադիկավկազում հերթի մեջ։ Այդ ինչ որ մեկն ու մեկը դնելու է թե բան անի, հաշվի, եթե տես բան չեն անում։ Մեզ պետք է ընդհանրապես չնեղացնեն, որովհետև մենք արդեն նեղացած ռուլին փորձանքը ձեռներս, այդ եկամիլիոնավոր ապրանքը, չհաշված այդքան մեծ ավտոն, վերցնում, գնում ենք ճանապարհ, գնում ենք, բերում ենք, որ այս մարդիկ մեր երեխեքը, դուք, սաղս ուտենք, չէ՞։ Մեր համար ենք եթում բերում, մեր երկրի համար ենք բերում։ Կներեք, իսկ Հա ջան, մենք ինքներս մեզ, բա նեղություն չի։ Բա եթե գնաս ճանապարհին կանգնես, 10 օր ասենք կնես տեղ ելնես, որ ոչ լողանալու թեմա լինի, ոչ զուգարանը լինի նորմալ, ոչ ուտելու տեղը լինի նորմալ, բա դա նեղանալ չի։ Դու քեզնից արդեն նեղանում ես։ Դու գիտես մեր գործն էս հալած, թափած է, հիմա չէ, ցավը տան։ Մեր գործը որ լավն ելներ, Այս կառավարության բոլոր անդամները ոչ թե կեթային դեպուտատ կդառնային, կեթային ֆուրի շոֆեր կդառնային։ Ու միշտ ասեմ, երեխեք ջան, լուբոյ գործի մեջ մարդը ինքը իր մասնագետը պիտի լինի։ Այսինքն դու եթե ընտրել ես քո մասնագիտությունը լրագրողի, ուրեմն պիտի լինես ճիշտ լրագրող ու բացահայտես այն բաները, որը որ պետք է։ Ես շոֆեր եմ, չէ՞, այս պահին։ Այս պահին ես վարորդ եմ աշխատում։ Ուրեմն ես իմ ծառայությունը պիտի կատարեմ այնպես, ոնց որ ճիշտն է։ Այսինքն դու ոնց ես պատկերացնում ճիշտը։ Եթե ես, օրինակ, ես մեր ասենք, այսօր որ մարդիկ նստում են, նախարարներ են նստում, դեպուտատներ են նստում։ Եթե մարդը նստել է իր գործին, ուրեմն իր գործը պիտի անի ճիշտ։ Ճիշտ պիտի անի ինքը իր գործը, հասկանում եք։ Ես այդքան եմ պատկերացնում ու միշտ պատկերացրել եմ սենց, որ պիտի գործին մարդը, ով որ կա, այդ մարդը պիտի լինի իր գործի վարպետը։ Ոչ թե ես անալգինից հասկանում եմ, ինձ տարեք դրեք բան, ասենք դեղագետ եմ ես, գետամ դեղագետ դառնամ։ Կամ ասենք օրինակի համար մի ուրիշ բանից է, չէ, չի լինում։ Խելացի մարդ ա պետք գործի վրա, որ կանգնի մեր գործը անի։ Վсё։ Պապոյանը կլինի, Պողոսյանը կլինի, մեր համար կապ չունի։ Վարչապետն էլ ով ուզում ա լինի, կապ չունի։ Լուբոյ այսօր նախարարը դնելուց առաջ պետք է այդ նախարարին ասել. «Տղա ջան, եթե դու քո գործը չես կարող իրականացնես նորմալ, քեզ եմ պատի տակը պիտի գյուլեմ, քո ընտանիքով հանդերձ»։ Ոնց որ ժամանակին մոստ սարքող մարդկանց էին ասում։ Եթե մարդը մոստը սարքում էր, այդ մարդու ընտանիքին տանում կանգնացնում էին մոստի տակը, վրայով ձիերը գնում գալիս են, այդ որ մեկը չի իմանում, չէ, տենց էր։ Նույնը հիմա է։ Եթե դու այդ գործից չես հասկանում, խես է կնստե այդ գործին։ Թող ինչ-որ մի հատ լուբոյ բնագավառից։ Եթե մարդը գործից չի հասկանում, ուրեմն այդ գործը պետք է չտաս իրան։ Ոնց որ ես գամ մեր տուն, ասեմ, այդ համավտյատիրոջն ասեմ, գիտես ինչ, ցավը տանեմ, ավտոն շուռ եմ տվել, ապրանքը շուռ եմ տվել, սա ջարդխուրդ եմ արել, կներեք ինձ։ Ինձ ասեն դու լավ, գնա Գարիկ ջան, գնա դու։ Տենց կլինի, չի լինի, չէ։ Դրա համար լուբոյ գործի մեջ պետք է լինի մասնագետ, այդ գործի վարպետը։ Ու վсё։ Մեզ էդ ա պետք։ Միթե ով կգա մեր հարցին կպատասխանի ճիշտ, չենք իմանում, սպասում ենք, ինչ որ մեկը պետք է դուրս գա։